Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, ղեկավարելով Սահմանադրության 109-րդ հոդվածի առաջին մասով և Ազգային ժողովի կարգ Սահմանադրական օրենքի 60-րդ հոդվածի առաջին մասով Ազգային ժողովի քննարկման ենք ներկայացնում պետական պաշտոններ և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին հարցը, ըստ այդմ, պետական պաշտոններ և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին 2013 թվականի դեկտեմբերի 12-ի ՀՕ 157-Ն օրենքի 11-րդ հոդվածի առաջին մասի 50,000 թիվը փոխարինել 250,000 թվով։ Հարգելի գործընկերներ, սույն օրենսդրական փոփոխությունը բխում է հանրային լավագույն շահից։ Հայաստանի Հանրապետությունը 2013 թվականից հետո մեծ փոփոխություններ է ենթարկվել, հատկանշական է, որ 2015 թվականի սահմանադրությամբ Հայաստանի Հանրապետությունը արդեն խորհրդանական պետություն է, և 2.5 տարիների ընթացքի մեր պատգամավորական փորձը ցույց է տվել, որ պատգամավորի նյութատեխնիկական ապահովման տարբեր ծառայություններից օգտվելու հիմնականում սպասարկման կամ վառելիքի ծախսերից օգտվելու համար 50,000 դրամը բավարար չէ, և այս օրենսդրական փոփոխությունը միտված է ուժեղացնելու պատգամավորի ինստիտուտը։ Ես կուզենայի ուղիղ համեմատություն անցկացնել, հարգելի գործընկերներ, պատգամավորական անձեռնմխելիության ինստիտուտի հետ։ Առաջին տպավորությամբ և շատ լայն տարածում ունեցող կարծրատիպ կա, որ պատգամավորական անձեռնմխելիությունը արտոնություն է կամ հավելյալ առավելություն է, որով սահմանադիրը օժտել է պատգամավորին, մինչդեռ խոր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ իրականում անձեռնմխելիության ինստիտուտը բխում է ևս հանրային լավագույն շահից, ապահովելով պատգամավորին իրացնել անկաշկանդ մանդատ և իրականացնել ժողովրդի կողմից իրեն վստահված մանդատը, օգտվելով չեզոքության և անկախության բոլոր հնարավորություններից։ Ահա այդ չեզոքությունը լավագույնս ապահովելու նպատակով, հարգելի գործընկերներ, հարկենք համարում նաև պատգամավորին օժտել և տրամադրել նյութատեխնիկական բնույթի հիմքեր, որը պետք է ծառայի հանրության լավագույն շահին։ Ես կարծում եմ, որ հատկապես այն պատգամավորները, ովքեր որ մարզերից են և իրենց առօրյա գործունեության շրջանակներում հաճախ պետք է ճամփորդեն, հանդիպեն ընտրողների հետ, իրենց համար սա հատկապես մեծ աջակցություն է։ Մյուս պատգամավորները, ովքեր որ ներգրաված են, օրինակ խորհրդանական դիվանագիտության շրջաններում կամ օրենսդիր գործունեության մեջ են առավել ակտիվ, կարող են այս միջոցները օգտագործել տարբեր ձևի ծառայությունների գնման համար։ Շնորհակալություն, խնդրում եմ պատեպահի կողմ քվերկել։